Կաթի վերամշակման փուլն անթերի չէ, մտահոգված են կաթի արտադրությամբ զբաղվողները։ Նրանց հետ խնդրի լուծման ուղիներ է փնտրում սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունը։ Մթերողը պետք է ընդունի միայն այն կաթը, որն անասնաբուժական փորձաքնություն է անցել։ Սակայն սա էլ խնդրի լիարժեք լուծում չէ, անասնաբուժասանիտարական կարգում ներառված չեն բոլոր փորձաքնությունները, որոնք անհրաժեշտ են հիվանդությունները կանխարգելելու համար։ Այժմ հատուկ մեթոդաբանություն է մշակվում հստակեցնելու փորձաքնության կարգը։ Պատասխանատվությունը փորձաքնություն անողի վրա է։ Դուք այդ պատասխանատվությունը վերցրել եք ձեր վրա, և հիմա մենք ձեր հետ պայքարում ենք պատասխանատուին գտնելու, չեն գտնելու, որովհետև չկա այդ պատասխանատու։ Մթերողներն ասում են, չեն կարող կաթի որակը լիարժեք վերահսկել ինքնուրույն, թեև կաթն ընդունելուց առաջ որոշ ստուգումներ կատարում են, օրինակ տեխնիկապես ի վիճակի չեն Բրյուսելոս հայտնաբերել։ Վիճակի չեք ստուգելու կաթը, կարող կենդանիա թե առողջ, ոչ մի արտադրողը չի կարող անել, դա անասնաբուժական ծառայության խնդիր է։ 15 օրից շուկայում կլինի ոչխարի պանիրը, հայտնի է, սակայն բրուցելոզի վարակը տարածված է։ Սա ևս մտահոգում է վերամշակողներին, թեև նշում են պաստերիլիզացումից հետո վտանգը վերանում է։ Խնդիրը, որը բարձրացրեց նաև տնտեսվարող սուբյեկտների կողմից, վերաբերում է նաև պայմաններում պատրաստած կենդանական ծակման մթերքին, Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը չի արգելում տնայնագործությունը այս ոլորտում։ Եթե կաթը պիտանի չի լինում, ինչպես եք վարվում այդ դեպքում, մթերողներին հարցնում է Աբրամ Բաղչագուլյանը, չեն ընդունում պատասխանում են մթերողները, իսկ թե այն ինչպես է օգտագործվում, հայտնի չէ։ Եթե դուք ասում եք, որ մենք ստուգում ենք ու չենք ընդունում, եթե մենք դրա մասին տեղյակ չենք, մենք չգիտենք այդ կաթը ուր գնաց, մեզ պետք է ասեք։ Որպեսզի կաթնամթերքը անվտանգ և որակյալ լինի, պետք է նախ ստուգվեն կենդանիները, նշում են արտադրողները։ Ծառայության պետը խոստանում է, մեկ շաբաթվա ընթացքում մեթոդաբանությունը կմշակվի, որը կտրվի արտադրողներին և մթերողներին։ Իզաբելա Հովանիսյան, Հայր Փիմիկայելյան, ժամը լրատվական։